Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Հանձնաժողովի ժողովի հարգելի անդամներ, ձեր ուշադրությանը ներկայացնում կուտակային կենսաթոշակային համակարգի մասին օրենքի փոփոխությունների մեր առաջարկները։ Ըստ էության առաջարկները մի քանի ուղղությամբ են։ Համար որպես կոնտեքստ կուզենայի նշել, որ ընդհանուր առմամբ, երբ որ այս փոփոխությունները և այս ռեֆորմները կատարվել են, հիմնական կարգավորման ուղղությունը այն է եղել, քանի որ մեծ փոփոխություն է եղել, նոր դաշտ է եղել, ինչքան հնարավոր է օրենքները և կարգավորման դաշտը եղել է բավականին խիստ, որպեսզի սկզնական շրջանում մենք, այսպես ասած, հասկանալով ռեֆորմի մեջ մտնենք, հիմա արդեն բավականին ժամանակ է անցել, մենք արդեն ունենք վիճակագրություն, ցուցանիշներ, փորձ, և մեր կարծիքով եկել է ժամանակը, որպեսզի մի քիչ ավելի շատ կենսաթոշակային ֆոնդերին ազատություն տանք, մասնարարպես հենց Հայաստանի Հանրապետության ներսում ներդրումներ կատարելու համար։ Սա ընդհանուր կոնտեքստն է, հիմա ես ավելի կոնկրետ փոփոխություններին կանձնադառնամ։ Կան մի շարք փոփոխություններ, որոնք որ տեխնիկական բնույթ ունեն, այսինքն վերաբերում են հիմնականում թղթային ծանոթություններից վերանալու կտորին։ Մեր վերլուծությունները և հետազոտությունները ցույց են տալիս, որ այս մասով կատարվող ծախսերը ըստ էության իրենց չեն արդարացնում, նպատակին չեն ծառայում, կան որոշակի բաներ, որոնք որ թղթային, եթե էլեկտրոնային հասցեն չկա, այդ պարագայում մասնարարպես առաջին անգամ տարեկան հաշվետվությունը ստանալը և առաջին անգամ, եթե ձեր տեղը ֆոնդ է ընտրվում, այդ ծանոթությունը ստանալը, եթե մեյլերը չկան, այդ պարագայում թղթային որոշակի ծանոթման ռեժիմ է գործում, մենք նայել ենք ըստ էության դա ոչ մի իմաստ չկրող բան է և ըստ էության հիմա ամբողջությամբ տանում ենք էլեկտրոնային եղանակին, դա տարեկան մոտավորապես 50 միլիոն դրամի անիմաստ ծախսեր մեր կարծիքով դա պետք չի անել։ Միաժամանակ այս փոփոխության ընդունման պարագայում մենք նաև աշխատելու ենք հիմնականում բանկերի և ռեստրավարի հետ, որպեսզի այդ էլեկտրոնային հասցեները թարմացվեն, մի անգամ լավ ջանքանենք, որպեսզի բոլորի թարմ տվյալները լինեն։ Դա մի կտորն է, այստեղ կարծում ենք ժամանակն է փոփոխությունը անելու։ Երկրորդ կտորը, որը կարծում ենք կարևոր է, որ ըստ էության նույն տրամաբանությամբ, ինչ ես ներկայացրի սկզբում, այսինքն որ մենք չենք ուզում, որպեսզի մեր կուտակային կենսաթոշակային պարտադիր կենսաթոշակայինի ֆոնդերը, կառավարիչները շատ բաների մեջ մտնեն, մենք իրենց ըստ էության արգելել ենք, որպեսզի իրենք մասնագիտացված կամ չտարատեսականացված ներդրումային ֆոնդերում ֆոնդեր կառավարեին ևս, այսինքն իմաստը ինչն է, ենթադրենք ես Հայաստանի Հանրապետություն կուտակային ֆոնդերից մեկն եմ կառավարում, կուտակային համակարգի հետ կապ չունեցող, ենթադրենք, ես կառավարություն ուզում այլ ֆոնդ էլ բացել, մինչև այս պահը սա օրենսդրությամբ արգելված էր, հիմնական իմաստն էր, որտեղ մենք ուզում ենք, որ իրենք կենտրոնանային այդ մեծ գործի վրա և այլ ռեպուտացիա և հնարավոր ռիսկեր չունենային, քանի որ համակարգը կայացած է մեր կարծիքով ստեղ հնարավորություն Կենտրոնական բանկի նախնական համաձայնության դեպքում կարելի է տալ, մեր կարծիքով դա կարևոր է հատկապես, որ ֆոնդերի կառավարիչների կողմից այդպիսի ախորժակ կա, որպեսզի իրենք Հայաստանում այլ ներդրումային միջավայրը զարգացնեն, մեր կարծիքով ափսոս կլինի, որպեսզի մենք իրենց ինստիտուցիոնալ գիտելիքները չօգտագործենք, նախնական համաձայնության ինստիտուտը կենտրոնական բանկի դրվել է, որպեսզի մենք ամեն դեպքում տեսանելիությունը պահենք և հստակ համոզված լինենք, որ եթե մեր կառավարիչները ուզում են այլ ֆոնդեր ևս կառավարեն, իրենք համապատասխան ինստիտուցիոնալ ներդրումներ իրենց մոտ արել են և մեր կենսաթոշակային համակարգը որևէ ռեպուտացիոն ռիսկի տակ չեն դնում։ Սա երկրորդ փոփոխությունը, որը կարծում ենք կարևոր է և ունենալու է իր դրական ազդեցությունները շատ կոնկրետ։ Երրորդը հիմնականում վերաբերում է նրան, որ մինչ այս պահը, էլի նույն տրամաբանությամբ, որ մենք փորձել ենք մի քիչ ավելի հստակ և նեղ դաշտ սահմանել ներդրումների համար, Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ ուղղակի ներդրումներ անելու համար մեր մոտ սահմանափակում կար, որ միայն ըստ էության գրանցված ֆոնդերի միջոցով կարող են ներդրումներ անել, այսինքն ուղիղ ներդրումներ չէին կարողանային մեր ֆոնդերը, դրա հիմնական իմաստը ևս այն էր, որ մենք ուզում ենք, որ այդ մեր ֆոնդերի և վերջնական ներդրումների արանքը որևէ ինստիտուտ լիներ, այս պարագայում, այսինքն լիստիտ ֆոնդերը, որպեսզի ռիսկերը կառավարվեին,
Բայց այս դեպքում եւս մենք կարծում ենք, որ երբ որ նայում ենք ոնց է շուկան զարգանում, կարելի է նաեւ այստեղ որոշակի ազատություն տալ, այստեղ ինչն է կարևորը, ընդհանուր ռիսկի դասը չի փոխվում։ Այսինքն այդ ուղղակի ներդրումների 10% համանախակումը, որ կա, նույնն է մնում, բայց այդ ռիսկի դասի մեջ գործիքները, այսինքն ուղղակի ներդրումների գործիքները բացվում են, մասնավորապես օրինակ private equity կամ private debt կարող են տալ։ Մեր դիտարկումներով կան այդպիսի հնարավոր զարգացումներ, կա նաև միջազգային կազմակերպություններից մեկի հետ եւս պլան, որ մեր ֆոնդերից մեկը փոխմբռման հուշագիր է կնքել, որով որ կոպիտ ասած իրենք կարող են համաներդրող լինեն ուղղակի Հայաստանի Հանրապետության ենթակառուցվածքների կամ ընկերությունների մեջ։ Մինչև այս պահը դա հնարավոր չէր լինի, հիմա դա արդեն հնարավոր կլինի, այսինքն ուղղակի ներդրում անեն, այլ ուզում շեշտադրել, որ ընդհանուր 10% սահմանաչափը չի փոխվել, այսինքն ռիսկի պրոֆիլը չի փոխվելու։ Սա երրորդ փոփոխությունն է։ Չորրորդ փոփոխությունը վերաբերում է նրան, որ պահպանողական ֆոնդը, ուզում հիշեցնել, դա ամենատարածված ֆոնդն է, 90%-ից ավել այդտեղ են, դա մեջտեղի ֆոնդ է, այսպես ասած, պահպանողական ֆոնդի պարագայում բաժնային արժեքներում ներդումների առավելագույն համանաչափը գործել է որպես 25%, հա, իսկ այսինքն բաժի տոմսերի մեջ եղել է 25% մաքսիմում, մենք առաջարկում ենք այն սահմանել 35%, որովհետև նորից սա մի քիչ ավելի ժամանակի ընթացքում մեզ ցույց է տալ, որ մենք կարող ենք ավելի շատ միջազգային բաների մեջ հնարավորություն տալ, որպեսզի ներդրում անել, ընդ որում էլ ուզում ասել, որ անգամ որենք ընդունվելու փոփոխությունը, ընդունվելու պարագայը 35%-ը միջազգային չափանիշների համար դեռևս շատ կոնսերվատիվ է, այսինքն մենք ամեն դեպքում աստիճանական փոփոխություններ ենք առաջարկում, եւ սա ըստ էության, երբ որ նայում ենք փաստացի ներդումները, 25%-ին մոտ են բաժնային արժեքները, ինչ նշանակում է, որ այս փոփոխությունը իրականում ազդեցություն կունենա։ Վերջին փոփոխությունը, ինչի մասին կուզեի խոսել, դա 1-2 ներդրումների համանախապն է, այսօր ամենաշատը դա 15%-ն է, մենք առաջարկում ենք հնարավորություն ունենալ այդ համանախապը ավելացնել ոչ ավել քան 30%-ը, այս պարագայում լինելու է նախնական համաձայնություն կենտրոնական բանկի եւ լիազոր մարմնի, այս պարագայում կլինի ֆինանսների նախարարությունը, համատեղ ակ կլինի, որտեղ մենք ռիսկերը կհավասարակ շռենք եւ այդ հնարավորությունը կտանք։ Սա հիմնական դրամանությունը ըստ էության այն է, որ կապիտալի շուկայում ԱՄՆ-ն շատ մեծ դեր ունի եւ 15%-ը համանախակում է մեր ֆոնդերին համամասնորեն կապիտալի շուկայում ներդրումներ անելու, մեր կարծիքով սա մի քիչ ավելի շատ ազատություն կտա, հիմնականում սա կոպիտ ասած հենց ԱՄՆ-ի պարագայմա, որը որ էական, որտեղ մեր մոտ 1-2 համանաչափը 15% է, բայց ԱՄՆ-ի կշիռը աշխարհում կապիտալի շուկան շատ ավելի մեծ է, այսինքն փաստացի բալանսավորելու հնարավորությունը մի քիչ համանախակ է ֆոնդերի, եւ առաջարկում ենք էլի որոշակի մոնիտորինգի համակարգի ներքո, այսինքն երբ որ մենք որոշենք ֆինանսների նախարարության համաձայնության հետ, որ ուզենանք ավելացնենք, այսինքն որոշումը կկայացվի, հետո արդեն ֆոնդերը հնարավորություն կունենան ներդրում անել այս բաժնին ոչ ավել քան 30%-ը։ Սա այն հիմնական փոփոխությունների շարքը, որ մենք առաջարկում ենք։ Ես կուզեի նաև որպեսի մի քիչ տեղեկատվություն եւս տալ, ինք կարծիքով կարևոր կլինի։ Ընդհանուր առմամբ, եթե նայում ենք մեր մոտ կենսաթոշակային ֆոնդերի ծավալը արդեն հասել է 1 տրիլիոնի, ինչը շատ լուրջ թիվ է եւ շարունակում է շատ բարձր տեմպով աճել, եթե մենք նայում ենք Հայաստանի Հանրապետության ներսում իրենց ազդեցությունը, կարծում եմ բավականին կարևոր է, թե պետական թերում ներդրումների մեջ իրենք շատ էական դեր են խաղում, թե մնացած կորպորատիվ բարձր որակի թղթերի ներդրումներում եւս իրենք բավականին բարձր դեր են խաղում, մասնակիցների թիվը մոտ 525,000 է, եթե կրկնահաշվարկ անենք մոտ 460,000 է, եւ ըստ էության մենք կարծում ենք, որ ուտական ֆոնդերը արդեն համակարգային անգամ մեծ նշանակություն ունեն, որ մենք մի քիչ ավելի շատ պետք է հնարավորություններ տանք, որպեսզի իրենք մասնակցեն Հայաստանի Հանրապետության տնտեսության ներդրումներ անելու գործում։ Շնորհակալություն։